Վերադարձանք սիրելիներս, մեր աշխատանքը շարունակում ենք բարև երկրի ուղիղ եթերում։ Ես շտապում եմ ներկայացնել այն անձնավորությանը, ով հյուրընկալվել է մեր տաղավարում, և մենք նրա հետ կքննարկենք շատ կարևոր մի հարց։ Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության Ինստիտուտի աշխատակից պատմաբան Հարություն Խուդանյան, բարև ձեզ։ Բարև ձեզ ու բարի գալուստ մեր տաղավար։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Դուք ինչպես եք։ Մենք ենք շատ լավ, հրաշալի, եւ թերևս սկսենք մի շատ կարևոր թեմայից։ Վերջերս բոլորս էլ իմացանք, որ Թբիլիսիում Մանթաշյանի տան սեփականատերը ցանկանում է այն վաճառել, ու այս պատճառով, այս թեմայով բազմաթիվ խոսակցություններ են շրջանառվում եւ անպայման աշխատանքներ են տարվում, որպեսզի այն պահպանվի։ Այսինքն գալիս ենք մի թեմայի ենք հանգում, հայ մշակույթի ժառանգությունը պահպանելու թեման, խնդիրը, մասնավորապես այն ժառանգության, որը գտնվում է սահմանում դուրս։ Ինչ խնդիր ունենք մենք այսօր, ինչ ժառանգություն մենք ունենք այսօր, եւ այս խնդիրը ի վերջո որքանով է առնչվում մեզ հետ։ Ընդհանուր առմամբ ես պիտի ասեմ, որ հայ ժողովուրդը պատմականորեն ապրել է ոչ միայն Հայաստանում, այլև պատմական այսպես բախտի բերումով հայտնվել է տարբեր երկրներում, հիմնականում հարևան մահմեդական երկրներում եւ ապա նաեւ արևելյան եւ արևմտյան Եվրոպայի երկրներում։ Առաջին հիմնական հոսքերը, որ մենք գիտենք, դա եղել է Անի կործանումից հետո, այսինքն 11-12-րդ դարերում։ Այդ հոսքը հետագայում եւս շարունակվել է, որի հետևանքով տարբեր երկրներում ստեղծվել են հայկական համայնքներ եւ գաղթօջախներ։ Գաղթօջախները բավականին այս հարուստ ժառանգություն են թողել, հատկապես կարելի ասել արևելյան Եվրոպայում, Լեհաստանում, Հունգարիայում, Ռումինիայում, եւ եթե այցելենք այդ երկրներ, մենք կարող ենք այդ հուշարձաններին, պատմական այդ շենքերին ծանոթանալ, իմանալ նրանց պատմությունը, տեսնել թե ինչ կյանքով են ապրել այդ ժամանակ հայկական համայնքները, եւ եղել են նաեւ զուտ հայկական քաղաքներ արևելյան Եվրոպայում, որ կարելի նշել, ասենք Զամոշը կամ Գերլան, դրանք ապրել են ամբողջովին հայկական կյանքով, առաքելական եկեղեցի տեղում գործել մի քանիսը, սակայն ժամանակի բերումով եւ որոշ պատմական հանգամանքների արդյունքում այնտեղի հայությունը կաթոլիկացավ, այսինքն ընդունեց կաթոլիկությունը, սկզբում պահպանվում էր դեռևս հայացես, այսինքն արարողությունը հայերենով, սակայն երբ անցան հայերը արդեն լատինացես արարողությանը, բնականաբար սկսեցին կորցնել իրենց ազգային ինքնությունը եւ ձուլվել տեղի բնակչության հետ։ Ես մի փոքր ավելի խորքից եմ գալիս, որպիսի հասկանանք, թե ինչպես է սովորաբար այդ պատմական պատմամշակութային արժեքների վերագնահատման տեսակետից ինչ գործընթացներ են տեղի ունեցել։ Հիմա այսօր այդ եկեղեցիների մեծ մասը, գերակշիռ մասը կաթոլիկ եկեղեցիներ են։ Արևելյան Եվրոպայում կան օրինակ հունգարահայեր, ովքեր ասում են, որ մենք հայկական արմատներով հունգարացիներ ենք, բայց ամբողջովին չեն կապում իրենց ինքնությունը հայության հետ։ Այսինքն, եթե մենք գնանք տարբեր երկրներ աշխարհի, մենք կհանդիպենք այդպիսի հայերի կամ հայկական ծագում ունեցող մարդկանց, ովքեր որ մշակութային հարուստ ժառանգություն են թողել, եւ բնականաբար այդ մշակութային ժառանգության պահպանման խնդիրը դա նախ եւ առաջ տվյալ երկրի իշխանությունների եւ տվյալ համանքի խնդիրն է։ Իսկ որպես այդպիսին հայկական մշակութային ժառանգություն մենք ունենք այն, ինչ ունենք, թե անդադար նոր որոնումներ, նոր պրպտումներ եւ հարստացնում ենք մեր մշակութային ժառանգությունը։ Դե ինչպես նշեց արդեն մեր հյուրը, ներգաղթի եւ արտագաղթի արդյունքում անդադ մշակութային ժառանգությունը ավելանում է, այսինքն նոր բացահայտումներ են տեղի ունենում։ Հիմա ուզում եմ հասկանալ, նոր բացահայտված կամ արդեն նախկինում բացահայտված որոշակի ժառանգության հետ մենք Հայաստանի քաղաքացիներս եւ կառավարությունը որքանով իրավունքներ, այսինքն ինչքանով ենք իրավասու այն պահպանելու այն պարագայում, երբ տվյալ երկրի կառավարությունը եւ ժողովուրդը ուզում է քանդել, դա կամ ուրիշ բան փոխ արենը կառուցել։ Տեսեք, խնդիրը բավականին խճողված է երբեմն, երբեմն բավականին պարզ։ Հիմա ես ներկայացնեմ պարզ տեսակետից։ Վերցնենք հենց, այո, Մանթաշևի տան օրինակը։ Մենք գիտենք, որ 20-21 թվականին
մարտին Վրաստանը խորթայնացավ։ Խորթայնացման հետևանքով ինչպես դատեղի ունեցավ նաև Հայաստանում, Ադրբեջանում եւ մնացած խորթային երկրներում ստեղծվեցին այսպես կոչված հանրակացարանային այդ կոմունալկաներ կոչվածը եւ տարբեր տեղից բնականաբար մարդիկ էին գալիս, նրանց պիտի տեղավորեին, բնականաբար ամեն երկրի իշխանություն ձգտում էր, որ իր ժողովրդի կարիքները համապատասխանաբար ինքը ապահովեր։ Եվ կար նաև իհարկե ազգային քաղաքականություն։ Հայաստանում էլ էր այդպես, բոլոր տեղերում էր այդպես։ Իրականում այդ հարուստ հայ խավը, որը որ գոյություն ուներ Վրաստանում մինչև 1918-20 թվականները, խորթային իշխանությունների հաստատմամբ այդ հարուստ խավը կարելի ասել ոչնչացավ, իջիկ դարձավ։ Եվ նրանց ունեցվածքը փաստորեն փոխանցվեց պետությանը, եւ պետությունն էր տնորինում։ Ես Մանթաշևի տան նախապատմության հետ կապված չունեմ որոշակի տեղեկություններ, սակայն մոտավորապես պատկերացնում եմ, թե ինչպես է դա տեղի ունեցել, եւ բնականաբար այլևայլ հանգամանքների արդյունքում այդ եւ բազում այլ այդպիսի պատմամշակութային արժեքներ, որոնք ասենք հայերի սեփական տներ են եղել, առանձնատներ եւ այլն, հայտնվել են այլ ազգի ներկայացուցիչներ։ Նորմալ բան է, չէ՞։ Բնականաբար այնտեղ ապրում են, կարող է վաճառել այդ բնակարանը, այդ տունը, կամ նաեւ ասեցի այդ խորթային իշխանությունների վարած քաղաքականության հետևանքեր դա։ Եվ այսօրվա վրաց իշխանությունը անմիջական առնչություն չունի, այդ խնդիրը նա ժառանգել է։ Այո, այսինքն դա ժառանգված, այո, նախորդ ժամանակներին ժառանգված խնդիր է։ Որն է սրա հնարավոր լուծումը։ Ես կարծում եմ, որ ինչպես ասեցի, մենք աշխարհի տարբեր երկրներում ունենք հարուստ ժառանգություն։ Ինչ կարող է անել Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը հանրապետության տարածքում եւս կա մոտավորապես 30,000 գրանցված պատմական հուշարձաններ։ Մենք անգամ տեղում ունենք դրա պահպանման, հետազոտման, ամրակայման եւ բազում այլ հարակից խնդիրներ։ Այսինքն խնդիրը նաեւ այնպես այնպիսի որակով, այնպիսի մակարդակով չի իրականացվում, որ մենք կցանկանայինք տեսնել, քանի որ բավականին շատ են այդ հուշարձանները։ Եթե գանք Հայաստանի Հանրապետության քաղաքականությանը, թե ինչպիսի քաղաքականություն պիտի վարի Հայաստանի Հանրապետությունը այլ երկրներում գտնվող հայկական ժառանգության պահպանման համար, ապա դա անհնար բան է։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը չի կարող աշխարհսփյուռ հայության պատմամշակութային ժառանգությունը վերցնել, դրա պահպանումը վերցնել իր վրա։ Այո, Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է այդ կապերը պահպանել տեղի համայնքների հետ, տվյալ իշխանությունների հետ, փորձել բանակցել, հնարավորինս գտնել լուծումներ կամ գալ ընդհանուր հայտարարի։ Այո, սակայն բնականաբար Հայաստանի Հանրապետությունը չունի ոչ այն հնարավորությունները, ոչ լծակները, ոչ էլ իրավունքները։ Այո, այսօր ասենք Մանթաշևի տունն է, պատկերացրեք, վաղը Թամամշևի տունն է, մյուս օրը Մելիք Ազարյանցի տունն է, հիմա որ մեկի հետ է։ Բայց տեսեք, այս Պարագայում Թբիլիսի հայ համայնքը ոտքի է կանգնել եւ այս հարցով դիմել է մեր իշխանություններին։ Տեսեք, այսինքն լուծում չտրվեց այնտեղ, հա, կարող ենք ենթադրել, որ լուծում չի տրվել այնտեղ եւ դիմում են արդեն Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Սովորաբար այսպիսի բան կա մեր ամբողջ համայն հայության կողմից, որ կան խնդիրներ, որոնք որ դառնում են համազգային։ Ես կարծում եմ, որ այդ խնդիրը, այսինքն Մանթաշևի տան խնդիրը, նախ եւ առաջ պետք է փորձ կատարվեր, լուծվեր վիրահայության միջոցներով, յութական աջակցությամբ եւ նաեւ ինչու ոչ երկու երկրների ակադեմիական գիտական շրջանակների փոխհարաբերությունների եւ բանակցությունների արդյունքում։ Այո։ Իմ տեսլականը ոչ միայն Մանթաշևի, այլեւ ընդհանրապես Վրաստանի տարածքում գտնվող խոսքը եկեղեցիների մասին չի, ես նկատի ունեմ այդ նման մարդ հայտնի մարդկանց, օրինակ, այո, առանձնատները եւ այլն, որոնք որ կան, այդ ժառանգության հետ կապված ես այլ տեսլական, այլ մոտեցում ունեմ կոնկրետ Մանթաշևի տան առնչությամբ,
կարծում եմ, որ ճիշտ կլինի այդ տունը վերածել հայ վրացական գիտամշակութային ակադեմիական հասարակական գրականագիտական եւ այլ կապերի ուսումնասիրության կենտրոն գրադարան, որտեղ կարող է նաեւ ոչ միայն, այսինքն դա լինի զուտ հայկական, քանի որ Մանթաշևը դա կառուցել է Վրաստանում, բնականաբար հարաբերություններ են եղել տեղի ժողովուրդների տարբեր ժողովուրդների հետ, մենք պիտի նաեւ այսօրվա իրողությունները հաշվի առնենք եւ շատ կարիք ունենք այդպիսի մի կոորդինացնող կենտրոնի, որտեղ հայ եւ վրացի մասնագետները լինի ակադեմիական շրջանակներից, լինի հասարակական, հրապարակախոսական տարբեր, նրանք հավաքվեն եւ այդ տարբեր խնդիրները որևէ կենտրոնում նրանք քննարկեն։ Ամեն դեպքում որտեղ նաև զբաղվածություն կունենան վրացիները, բնականաբար շահագրգռված կլինեն արդեն պահպանելու այն, ինչ կա։ Այսինքն դա համատեղ, մենք պիտի փորձենք մեր բարեկամ վրաց ժողովրդի հետ բարեկամական ձեռքսեղմումով սկսել այդ բոլոր կարգի հարաբերությունները։ Ես կառուցողական եմ ընդհանուր առմամբ տրամադրված եւ կարծում եմ, որ այդ խնդիրը, որ Թիֆլիսահայ համայնքը բարձրացրել է, պիտի նաեւ այդ խնդիրը քննարկել Վրաստանի որոշ հասարակական կամ մասնավոր կազմակերպությունների հետ։ Մեզ մոտ փորձը եւ ուսումնասիրությունները ինչ են ցույց տալիս, ամեն դեպքում ավելի շատ որտեղ ենք մենք գտնում հայկական մշակութային ժառանգություն, որտեղ ենք հայտաբերում, հա, մշակութային ժառանգությունները, ավելի շատ մեր, չգիտեմ, հարևան երկրներում, թե որտեղ ունենք Թուրքիի ավելի մեծ հայկական համայնք, որտեղից ենք ավելի շատ նաեւ աջակցություն ստանում ժառանգությունը պահպանելու հարցում։ Անդրադառնամ առաջին հարցին, ես ասացի, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կա փաստագրված 30-ից 30, իհարկե այդ թիվը շատ ավելին է, բայց ես նկատի ունեմ արդեն, որոնք որ մտել են պետական գրանցամասին։ Բնականաբար, որտեղ որ հայությունը ապրել է, իր պատմական հայրենիքն է, այդ տարածքներում էլ նա թողել է այդ ժառանգությունը։ Ինչ վերաբերում է Արևմտյան Հայաստանին, որը փաստացիորեն կարելի ասել 20 թվականից, եթե նաև Կարսի անկումը այդ պայմանագրի հետ կապված, եթե համարենք, որ 20 թվականը վերջն էր, երբ հայությունը այլևս չէր ապրում իր պատմական հայրենիքի մեծ մասամբ, ապա հայկական պատմամշակութային ժառանգության շարունակականությունը չի ապահովել դրանից հետո այդ տարածքներում, բայց մենք կարող ենք խոսել հայկական պատմամշակութային ժառանգության շարունակականության մասին վաղնջական ժամանակներից, անհայտ մեծ ժամանակներից մինչև 1920 թվականը։ Խոսքը Արևմտյան Հայաստանի մասին է։ Մենք ունենք հոյակապ մասնագետներ, ովքեր գնում են Արևմտյան Հայաստան, փաստագրում են այդ հուշարձաններ, ինչ որ մնացել է, ինչքանով որ կարողանում են։ Այո, բայց բնականաբար այդ խնդիրը այնքան բարդ է, որովհետև մենք գործ ունենք բնականաբար ոչ բարեկամական տրամադրված երկրի հետ, իդեմս Թուրքիայի, եւ հնարավոր չի այս պահին այնպիսի համագործակցություն, որի հետևանքով հնարավոր կլիներ հայկական պատմամշակութային ժառանգությունը պատմական հայրենիքում հնարավորինս հասցնել պահպանման պատշաճ մակարդակի։ Ես միշտ ասել եմ, ասում եմ ու կասեմ, քանի դեռ այդ խնդիրը վերջնականապես լուծում չի գտել։ Տեսեք, մենք Հայաստանի սահմաններից դուրս, եթե ունենում ենք որևէ ժառանգություն, այսպես ատոմները սեղմած փորձում ենք պահպանել, եթե մենք էլ ֆիզիկապես ներկա չենք գտնվում, ապա այստեղից ոգևորված խոսում ենք, այ մեր մշակութային ժառանգությունը չպահպանեցին, այնինչ սեփական երկրի տարածք սահմաններից ներս մենք բազմաթիվ մշակութային ժառանգություններ ունենք, որոնք անտեսված են, որոնք պահպանման խնդիր ունեն։ Այստեղ պիտի մեջ վերեմ Չերչիլի հանճարը խոսքեր, որ ասում է, եթե ուզում ես փոխես աշխարհը, նախ սկսիր ինքդ քեզնից, նախ պետք է սկսենք մենք ներսում, այն ինչ որ ունենք մենք կարողանանք պահպանենք, հետո նոր անցնենք արդեն Մանթաշևի տանը կամ չգիտեմ մնացածի տներին։ Տեսակ, ես խնդիրը փորձեցի մի փոքր ավելի
ոչ սրելով այդ հարցը ներկայացնել, այսինքն ուղղակի հասկացնել, որ նախ եւ առաջ տարբեր երկրներում բնակվող հայ քաղաքացիները իրենք պիտի հոգտանեն իրենց ստեղծած պատմամշակութային ժառանգության համար, բայց իհարկե նաեւ Հայաստանը ունի բարոյական որոշակի, այսպես չասեմ պարտավորություն, բայց բարոյական պատասխանատվություն կա նաև այդտեղ, որպեսզի իրենց հայրենակիցներին փորձեն աջակցեն։ Այս կտրվածքով կարող եմ միայն ասել։ Շնորհակալություն ենք հայտում ձեզ, մեր ժամանակը սպառվում է, եթերաժամանակը մենք ավարտին ենք մոտեցնում այսօր, շնորհակալ ենք հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ մեզ ինչ է մնում մաղթենք, որպեսզի ձեզ, ձեր շնորհի, ձեր թիմի շնորհիվ եւ այն մարդկանց շնորհիվ, ովքեր պահում ու պահպանում են մեր մշակութային ժառանգությունը, թող հաջողությամբ սակվի ծավալած գործունեությունը։ Շնորհակալ ենք ձեզ, եղեք առողջ, եղեք երամդով, որպեսզի այս առաքելությունը ի վերջո հաջողությամբ կատարեք, իսկ մենք այսօրվա համար ձեզ համար պատրաստել էինք այսքանը, սիրելի հեռուստադիտողներ։ Ինչպես միշտ կհանդիպենք վաղը նույն ժամի, նույն տեղում, այսօր ասում ենք ցտեսություն, մնացեք բարյավ։